Ինչքան քեզ փակես բամբասանքներից, այդքան դու ստեղծագործել ես քոնը։ Ամեն։ Շարունակում եմ։ Շրջապատը փոխեք, ազդեցությունները փոխեք։ Շփվեք հավատացյալների հետ, ովքեր ոգեշնչում են ձեզ, ոչ թե հավատացյալներ, որ ձեր հավատքը գողանում են, ովքեր ոգեշնչում են ձեզ մեծ գործեր անելու։ Սահմանափակեք աշխարհի ազդեցությունը ձեր կյանքի մեջ, սոցիալ սայթեր կլինեն, կլինեն ինտերնետ, Facebook, այն ինչ որ քեզ վատ բան է բերում, փորձի պարզապես սահմանափակի։ Եթե դու նստում նայում ես, որ պետք է ուրիշի տորթերը նայես, թե ոնց են ուտում, գիտեք, ես զարմանում եմ, որ մարդիկ գնում իրանց, գիտեք, մեկ էլ տեսնում են մի հատ կաֆե, մի հատ տորթ է նկարել, դնում է։ Սենց նայում եմ այդ մարդուն, իրոք դու մտածում ես, որ մենք տորթ չենք տեսել։ Հարսանիքում սենց տորթը բարձրացնում, լսի, այդ մարդը կամ պիտի տորթ թխող լինի, կամ պիտի չտեսել լինի, որ այդ բաները դնի։ Սիրելիներ, սահմանափակեք, որ մեկ նամանանդ, եթե դու արդեն հավաքել ես ընկերություն, որ եթե դու այդ օրը իրանց լայք չդնես, քեզանից կնեղանան, պրծի իրանցից շատ արագ։ Իրանց հետ դու ծերանալու ես։ Կյանքիդ վերջում տեսնելու ես միայն տորթերին ես լայք դրել։ Այնպես ապրի, որ Տերը քեզ լայք դնի։